Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Շնորհակալություն, որ գտնվում եք մեր հերթական պրեզենտացիայում։ Մենք այս, եթե նկատել եք, երկու ամիս չենք իրականացել հետազոտություն, չնայած տարեսկզբին նախանշել էինք, որ բոլոր ամիսներին պետք է ունենանք հետազոտություն, չափենք, տեսնենք, թե ինչպիսի արձագանք կա մեր հասարակությունում տարբեր իրադարձությունների, բայց ես կարծում եմ, դուք էլ ինքներդ հիշում եք, որ օգոստոս, հուլիս և սեպտեմբեր ամիսներին մեր մոտ գրեթե ոչ մի իրադարձություն տեղի չէր ունենում քաղաքական դաշտում, միայն սեպտեմբերի վերջին, եթե չեմ սխալվում, Բագրատ Սրբազանը որոշակի միջոցառումներ իրականացրեց, ինչևիցե մենք վերադարձանք մեր հետազոտությունների շրջափուլին և հոկտեմբերի 24-ից 30-ը իրականացրեցինք մեր հերթական հետազոտությունը, որը մենք այսօր կներկայացնենք։ Ես, ինչպես տեսնում եք, անվանակոչել եմ մեր հերթական պրեզենտացիան առաջի արքայա, կարծում եմ բոլորը հասկանում են կոնտեքստը, սա ես երևույթի ամենա երևացող քաղաքական իրադարձություններ վերջին 3 ամիսների ընթացքում, եթե կուզենաք հետագայում կանադառնանք այս իրադարձությանը, բայց մեր հարցումը կապված չի այս ճղճի միջադեպի հետ և ավելի կարևոր հարցերին փորձեք քննարկել։ Եվ այսպես, մեթոդաբանություն, հետազոտության մեթոդաբանության արդյունքները իրականացրեք ընկին, արդյունքների քանակը 1100, հետազոտության ընդհանրական սխալը 3% և հետազոտությունը, ինչպես նշեցի, իրականացվել է 24-ից 30-ը հոկտեմբերի։ Հետազոտության վայրը Հայաստանի Հանրապետություն, ավելի մանրամասն ես սլայդերը ձեզ փոխանցել եմ ներկայացված ստուգում, թե ինչպես են կատարվում։ Եվ այսպես, հնարավոր եք համարում արդյոք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի կնքումը միջև տարեվերջ։ Մենք փորձել ենք հստակեցնել այդ ժամանակահատվածը, որովհետև վերջի 3-4 տարին ասում են, որ միջև տարեվերջ կնքվում է այդ պայմանագիրը և 8.3%-ը միանշանակ այո նշել են, այսինքն վստահ են, որ կնքվելու է, 17.5%-ը նշել են, որ ավելի շուտ այո կնքվելու է, շատ շուրս 25%-ը կարծում է, որ մինչև տարեվերջ մենք կունենանք այդ պայմանագիրը և ավելի շուտ ոչ նշել է 23.4%-ը և միանշանակ ոչ նշել է 41.2%-ը, այսինքն մենք 64% ունենք մեր քաղաքացի հասարակության կարծիք, որ այդպիսի պայմանագիրը մինչև տարեվերջ հնարավոր չի կնքել և 9.6%-ը դժվարացել է պատասխանել այս հարցին։ Ինչ է կարծում, Հայաստանը պետք է գնա նոր զիջումների Ադրբեջանի և Թուրքիայի հետ ավելի սերտ հարաբերություններ հաստատելու համար։ 7%-ը նշել է, որ այո, մենք այլընտրանք չունենք, 90%-ը նշել է, ոչ, մենք այլևս ոչինչ չունենք զիջելու, և 3%-ը դժվարացել է պատասխանել այս հարցին։ Ինչպես եք վերաբերում այն փաստին, որ Սահմանադրական դատարանը անկախության հռչակագրում Արցախի հիշատակումը իրավական ուժ չունեցող համարեց, 5%-ը նշել է լիովին դրական, ավելի շուտ դրական նշել է 9.8%-ը, ավելի շուտ բացասական նշել է 21.3%-ը և 51.5%-ը ընդհանրապես բացասական, այսինքն մենք ունենք և 72%-ից 73% գրեթե, ովքեր որ բացասական են վերաբերվում Սահմանադրական դատարանի որոշման և 12.4%-ը դժվարացել է այս հարցին պատասխանել։